Գյումրիի սպանդից փրկված երեխայի առողջական վիճակը կայուն ծանր է շարունակում է միացված մնալ արհեստական շնչառության սարքը։ Փոքրիկը գլխուղեղի սնուցման լուրջ խանգարումներ է ստացել, բժիշկները պայքարում են երեխայի վիճակի կայունացման համար։ Առողջապահության նախարարի գլխավորությամբ Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնում անցկացվել է 3-րդ կոնսիլիումը հանրապետության առաջատար մանկական ռեանիմատոլոգների նյարդավիրաբույժների մասնակցությամբ քննարկվել են երեխայի բուժման հարցերը, կատարվել է համակարգչային տոմոգրաֆիա։